Ժողովրդյան մի քիչ հավաքվենք իրար գլուխ, հա, երևի։ Այս թեման շատ ծանրացած, բոլորիս սրտերում ծանրացած, ով որ ոչ միայն հայախոս է, այլ հայ է, իմ կարծիքով, իմ խորը համոզմամբ, սա ցանկացած հայ մարդու սրտին ծանրացած, ցանկացած հայ մարդու մեջ վերք դարձած թեմա է, որի մասին մենք պետքա խոսանք։ Հայրենիք բառը հեշտ է օգտագործելը, երբ որ հարբած ես ու կենացներ ես խմում եւ ընդամենը հայախոս ես։ Եվ ընդհանրապես կապ չունես գենետիկորեն այդ ազգի հետ։ Պարզապես բառեր ես օգտագործում, որովհետեւ այդ լեզուն քեզ սովորացել են, բայց քո արմատներն ու քո գեները քեզ տանում են պայքարելու հենց այդ ազգի դեմ։ Գիտեք, միայն ասել երեխաների համար սուքը, այսքան երիտասարդների հերոսների կորցնել, ոչ միայն հերոս, ապագա սերունդ, ապագա սերունդներ, 100 տարի մենք նստենք ու մտահոգվենք, ասենք, գիտեք, մենք կորցրեցինք 1.5 միլիոն հայ մարդ, որը որ կտար մեզ ինչ, կտար մեզ մի 2 տասնյակ էլ գոնե ավելի միլիոն ժողովուրդ, կգանք կհասնեինք այս հազարամյակին եւ արդեն մենք կունենայինք հսկայական բազա, կունենայինք հսկայական ուժ եւ այլն։ Բայց մենակ լացու կոծներ, չէ՞։ Պայքար մինչև վերջը եւ այլն, միայն խոսել, միայն դիվիդենտներ քաղել, միայն եւ այլն, բայց իրականության մեջ ինչ որ արվեց ազգանվեր մարդկանց կողմից, ասալայի պես մարդկանց կողմից, որոնք որ գնացին եւ հարցեր լուծեցին, բայց ընդհանուր ազգովի պատկերացումը հասկացանք, մենք չունեինք սեփական հայրենիք, կոչվում էր սովետական Հայաստան եւ այլն, բայց այդ ժամանակ երևի եթե մենք նորից մեր մեջ չունենայինք այդ օտարամոլները եւ խառնածիններն ու օտարածինները, ըստ երևույթի կկարողանայինք գոնե այդ ժամանակահատվածում հավաքեինք ուժ, կազմավորվեինք, գիտեք ինչի պետք է ամեն մարդ, ասենք, երբ որ մեր տան մասին ենք խոսում, ասում ենք մեր 4 պատը, մեր 4 պատի մեջ, երբ որ ազգային իմաստով ենք խոսում, մենք չենք կարա մեր ազգի մեջ ինչ-որ մի բան ունենանք, ինձ հետաքրքիր է ուղղակի էլի, չենք կարա մենք իրականում մեր ազգի մեջ մի բան ունենանք, որը որ համարենք, որ դա մերն է, մեր սեփականությունն է, մեր խնդիրն է, մեր առավելությունն է, մեր եւ այլն, հասկանում եք, այսինքն եթե դա տկարություն է, ուրեմն մերն է այդ տկարությունը, եթե պարտություն է, մերն է այդ պարտությունը, եթե հաղթանակը, էլի մերն է այդ հաղթանակը։ Մենք չենք կարա մեր ազգի մեջ ունենանք մի բան։ Մենք անընդհատ պետքա ինչ որ մեկի երաշխիքին սպասենք, ինչ որ մեկի, չգիտեմ ինչին սպասենք, գիտեք, մի քանի օրեր եկավ ժամանակ, չէ՞, ցավալի օրեն, այս ցավալի այլանդակ պատերազմի մեջ եկավ ժամանակահատված այդ ընթացքում, որ ամբողջ աշխարհի հայությունը դարձավ մի բռունցք։ Վտանգավոր էր դա մեր թշնամիների համար, շատ վտանգավոր էր։ Իրանց սրտով հետ չէր, բացարձակ իրանց սրտով չէր։ Եվ դրա համար կարողացան իրանց քարոզչությունով բերել հասցնել միտեղ, որ մարդիկ սկսեն հրաժարվել այդ համախմբումից, այդ միաբանությունից եւ այլն։ Ոնց հիասթափվեցին այդ համախմբումից, այդ միաբանությունից։ Դե հիմա տեսեք, մի հատ ցույց կա, որևէ ցույց արվում է միտեղ։ Փոխվեց Ադրբեջանի պատմությունը, փոխվեց Թուրքի, օրինակի համար տերորիստներ գնալ ընդունել գործի, որ գան պայքարեն մեր երկրի դեմ, մեր երիտասարդների դեմ։ Որևէ բան փոխվեց, չի փոխվել, բա ինչի չենք գնում էլ ցույց անում, ինչի էլ չկան այդ մարդիկ, ինչի են այսօր ցույցերը մեր սեփական պետության դեմ արվում, մեր սեփական պետության եւ պետականության դեմ, որը որ այսօր մեր պետականությունն է, կլինի ընտրություններ ուրիշ մարդիկ գան, բայց պետականությունը չի փոխվի, պետքա մարդիկ սկսեն հասկանալ, որ պետություն եւ պետականություն պահել, պետություն եւ պետականության մասին խոսելը դա ոչ մի անձի հետ կապ չունի։ Դա մեր մտածելակերպը պետքա դառնա, դա պետքա մեր ազգային մտածելակերպը, դա մենք պետքա որդեգրենք, դարձնենք մեր սեփականությունը։ Բայց այսօր ցույցերը ինչի են վերածվել։ Ցույցերը հայկական հյուպատոսության դեմ կամ չգիտեմ
մաքրում են Բաղրամյանը հիմա, իրանք իրանց մաքրում են, բայց գիտեք ինչ, հələ մի հատ գնացեք տեսեք, հա այդ Բաղրամյանը, մեր ընկերներից Նարինեն ասում է, որ հզոր բանակ պետք է, Նարինե ջան, իհարկե հզոր բանակ պետք է ունենալ, այդ որ ասում ենք 70-80 տարի պետք է ապրիլի 25 1915 թվականից պետք է մենք մտածեինք, որ մենք պետք է հզոր բանակ ունենանք, մենք չենք գնալու սրանից նրանից խնդրենք, որ ճանաչեք հայոց ցեղասպանությունը, այդ ոնց կարելի է չճանաչել ցեղասպանությունը, լրիվն է ճանաչում են իրանց էշի տեղ են դնում, գիտեք ինչի, որտեվ մենք երբեք չենք հզորացել, ու իրանք կարան իրանց էշի տեղ դնեն բոլորը, կլինի դա Ամերիկան, կլինի դա որևէ պետություն, որովհետև այդ մեր մարդիկ այդ մեր խելացիները, գիտնականները եւ այլն շատ հեշտությամբ տրվել են այդ պետություններին։ Գիտեք, Ստեփանը Փարթամյան գիրք գրեց, չէ՞, որտեղ որ բոլոր պատենտները դրեց ու բոլոր հայերի տված պատենտները, մարդկությանը ամենակարևոր պատենտները, մարդկության համար ամենակարևոր պատենտները դրվեց Ինչի են այդ մարդիկ ձեր կարծիքով 1915 թվից հետո այդ նույն ազգը որ ունեցել է իր մեջ մտածելակերպ որ ասել է պիտի 7 հատ երեխա ունենանք կոտորեցին մեր ազգին կործանեցին 1.5 միլիոն կոտորեցին մեզ մեր փրկության ճանապարհներից մեկը պետքա լինի շատ երեխա ունենալ պիտի տեղը լցնենք էսի վերջո էսի ազգա պետք է տեղը լցնենք եւ գիտեք ինչ մի մասը դրանով զբաղվեց երեխաներ ունենալ դժվարությամբ հետ պատերազմյան շրջան եւ այլն, բայց ոչ մեկը չվարանեց երեխա մեծացնելու այդ բարդությունների հետ համակերպվել, որ վասն ազգային գործի։ Բայց մյուս գործերը մի հատ հələ պատկերացնենք, հա? Այսինքն եկեք ինչ ունենք հավաքենք իրար գլուխ, այն խելացիներին բերենք, գիտնականներին եւ այլն, ունենանք մեր հզոր գիտահետազոտական կենտրոնները, որոնք որ կստեղծեն, կարարեն եւ այլն եւ գիտեք ինչ ինչքանով գնահատեցինք մեր գիտնականներին ովքեր որ կային ովքեր որ մեր երկրի մեջ էին ապրում ընդեղ էլ մեռան Վիկտոր Համբարձումյանը ինչ վիճակում էր ապրում հələ մի երկու հատ ռաբիզ երկիչի անուն տամ ձեզ որ խայտարակ կլնենք ազգովի որ տենանք այդ տեսակ ռաբիզները ինչերով են մանեկել բենտլիներով ու եսիմ ինչերով Բենտլի ասացի մի ուրիշ բան միտս եկավ, այն որ պետք է լինի Աստծո կողմից, մեր Աստծո հոգևոր ծառան, որ ծառայի իր ժողովրդին եւ այլն, եւ հովվապետ, իբրև ամենամեծը էլի, նա ամենավերևից չէ, երկրորդը, Սրբազան։ Մարդը Բենտլի է քշում։ Ինչ երկրում է քշում Բենտլի։ Այն երկրում, որտեղ որ մենք չենք առել այդ Satellite-ի մի հատ channel, մի հատ գիծ, որ $500,000 է եղել այդ satellite-ի գինը, որ պետքա վերևից կարողանայինք նկարենք, թե մեր թշնամին ինչ է տեսես ծրագրում մեր գլխին։ Իսկ իրանք ունեին։ Դրա համար գիտեին մեր հոպերը որտեղ է, հեսա որտեղ է, որտեղ է։ Անգիր։ Ոչ թե մենակ այդ մի Bentley-ն է։ Հələ մի հատ այդ ավտոների քանակը նայեք մեր երկրի մեջ։ Ինչ իրավունք ունի մի երկիր, որ կողքը ունի թշնամի կանգնած, որը թշնամին ամեն վարքյան, ամեն տարի գոնե մի ահագին երեխա է սպանում ու միշտ պատրաստվում է, որ գալու է մի օր ու յուղ ունի անի։ Դու ինչ իրավունք ունես գնալու էտի առնելու։ Այն որ Լոս Անջելեսում մեկ-մեկ բան ենք անում, չէ՞ թերագնահատում ենք մենք ստեղ սփյուռք հայերս, ասում ենք արա շենքի մեջ վարձով ամնում գնացել է Bentley առը։ Տոքե ինչին է պետ Bentley-ն։ Մի հատ սեփական տուն արա, պապական ընտանեկան տունդ կորցրել ես, եկել ես դե վարձ ես տալի ուրիշին։ Գոնե մի երկու կոպեկ իրար գլուխ հավաքի, մի բանի տեր վաղը մյուսօր կծերանաս երեխեք ունես բան։ Նախատում ենք։ Դե նախատում ենք այդ մարդիկ էլ լսում են, ասում են, որ ճիշտ ես ասում, ցավը տանեմ, ավելի լավ է գծվեմ Միքայել անեմ։ Արա բա ազգային իմաստով այդ գծվել Միքայել անելը պիտի լիներ, թե չպիտի լիներ։ Երբ պիտի գար այդ կետը, որ մենք հասկանանք Գիտեք ինչ, այդ որ այսօր ասում եք Բաղրամյանի վրա լծված, երևի 80-90%-ը մեր երկրի հարստության, կապիտալի կարողության եւ այլն այդտեղ էր հավաքվել։ Ազգային փրկիչ եք խաղում։ Եղբայրներ, մինչև այդ ազգային փրկիչ խաղալը կամ քույրեր, այդ ձեր կեղծ արցունքները կոկորդիլոսի, որ իրար միս եք ծամել, իրար թույն եք թքել մեկդ մեկիդ վրա, հիմա եկել եք իրար ձեռեք բռնե դարել եք սուրբ, այս կեղտոտ ինստագրամյան այն այլանդակ լպիրշ անիրական կերպարներ ընդունած դեմքերով մի հատ հասկացեք որ դուք 300,000-ի կամ 500,000-ի այդ Սպուտնիկի մի գծի չանալի, մի կանալի, Սպուտնիկի այդ մի կանալի չափով մենակ ծաղիկ եք առել ձեր առիթներին, հարսանիքներին կամ եսի մինչերին կամ որ գնացել եք մի ինչ-որ երկրում մի հատ լավ աղբոր ծնունդ անելու
մի 300,000-ից 500,000-ի մենակ երկի ջերաժիշտ եք բերել Ռուսաստանից, էսի ինչին եք բերել։ Արա եթե կարայիք Ռուսաստանից դուք բերեիք այս թափ երկիչին, այն երկիչին 300,000 տայիք, արա 500,000-ի զինվոր վարձեիք կամ մեկին բերեիք, թող կռվեին արա։ Մեր երեխեքին խիստ սպանեցիք, հետո էլ հիմա կանել եք դառնեք սուրբ ու ասում եք այս մարդն է մեղավոր, այն մարդն է մեղավոր եւ այլն եւ այլն։ Ես չեմ բռնում ոչ մեկին, անկեղծ եմ ասում։ Ինձ հետաքրքիր է ժողովրդավարությունը, ինձ իմ միակ բանը, որ ես այսօր այս կառավարությանը, հանձինս վարչապետին չեմ տեսնում իրան որպես թշնամի։ Միակ բանը, ես ոչ մի կապ չունեմ այդ Լուիսը վկա իր հետ, բացարձակապես ոչ մի կապ չունեմ իր հետ, ոչ պաշտոն եմ ակնկալում, ոչ փողի կարիք ունեմ իրանից, ոչ մեկից։ Բայց այս մարդը, այդ տրկատիրական համակարգը, որը որ 30 տարի շարունակ այդ տեսակ բաներ դիզելու ընթացքում երբևէ չմտածեց, որ թշնամին կողքը կանգնած է։ Այ 7 տարածք էիք գրավել ենթադրենք, որպես բան տարածք, մեզ ապահովության տարածք, որպես գոտի տենց, որտեղ ասենք հիմա քթներից տակ են, չէ՞ հայտնվել։ Արա այնտեղ հրամատներ սարքել է, էսի անել են, ուր մնաց է դրանք։ Այս 2 տարվա մեջ պետք է արվեր էդի ձեր կարծիքով։ Այն 25 տարին հեչ։ Էլի եմ ասել, հիմա էլի եմ կրկնում։ 94 թվին եղել է զինադադար, 2017 թվին նոր զինվորների ապահովագրական հիմնադրամը հիմնվել այդ երկրում։ Ու այն էլ էլի Սփյուռքից գնացած մի հատ մարդու, Վարուժան Ավետիկյանի միջոցով։ Աբա ուր էիք դուք։ Ում էր պետք, ում տանձին էր պետք ձեր խոսքի օրինակ ունեցած Ռոզ-Ռոյզերն ու, չգիտեմ, Մայբախներն ու եսի ինչերը, կներեք։ Ամեն օր մենք նստելու ենք մինչև մեր մեռնելը, մինչև որ մենք այն վերջի շունչը տանք, հիշելու ենք այս երեխեքին։ Այդ երեխեքը մեզի տանջելու են մեր հոգիների մեջ ու պտի տանջեն։ Ամեն մեկս որ մեր 20 տարեկան երեխուն իրիկունը մի հատ փաթաթվում պատճում ենք, ասում ենք հա բալես ոնց էս օրդ ոնց էր, այդ այնց հիշելու ենք որ այդ ձևի երեխեք մեր երեխեքի նման երեխեք իրանց դռները չեն բացելու մտնեն ներս։ Ինչի համար։ Այն մի հատ կողքներդ նայեք տեսեք ինչի համար։ Փրկիչների։ Ուր մնաց այդ ամեն ինչ, ուր մնաց այդ իրավիճակը։ Ուր մնաց մեր, գիտեք ինչ, բառեր ենք օգտագործում, պատիվ, եսիմ ինչ։ Ախր գիտեք իմ համար բան է էլի, ասենք, ու ովքեր են դուրս գալիս ու խոսում այսօր ճշտից ու սխալից։ Արա հենց այդ մեղավորները ում պատճառով որ այս երեխեքը չունեին պաշտպանվելու միջոց։ Այդ պատճառով որ այս երեխեքը խոսքի օրինակ հլը եկել էին ու պետք է մտածեին ազատագրման մասին։ Արա 20 տարի առաջ անեիք։ 15 տարի առաջ անեիք։ Եթե դու պետք է այսօր այդ ղեկավարին, որ քո երեխեքիդ կուլ տվեց, պետք է ասես ակլորացել է։ Արա միջև իր ակլոր դառնալը ճուտ եղած ժամանակ, դու ձու եղած ժամանակ ջարդեիր եթե կարայր, հիմա խի ես եկել խոսում։ Ինչի ես ասում այսօր ակլորացել է։ Բա կակլորանա, բա ինչ կանի։ Եթե դուք ձեր ռեսուրսները ծախսեք ուրիշ բաների վրա, ճոխությունների ու եսիմ ինչերի, բիզնեսների ու եսիմ ինչերի վրա, այդ մարդը կարող է չակլորանար, դառնար խոսքի օրինակ նապաստակ։ Այդ ձեզ ինչի է թվում, որ ինքը պետք է նապաստակ դառնար։ Ժողովուրդ, մենակ զգացական աշխարհով խոսալով եւ ասելով, որ երեխեքը տեսեք, դավաճանը մեզ ծախեց, դավաճանը մեր հող մի հատ տրամաբան ենք, էլի եկեք։ Որ մի դավաճանը, ում կարծիքով, ով ում է հարցնում, ես բոլոր տեսակետները ընդունում եմ, բոլոր տեսակետները, ընդունում եմ տեսակետներ են մարդկանց կողմից, որոնք որ երեխեք ունեին ընդեղ, որոնք որ հետ չէին վերադառնալու եւ վերադարձան, այդ մարդիկ ասում են, այս մարդը փրկեց այդ երեխեքի կյանքը, հազարավոր երեխեքի կյանքեր, Այն մյուսն ասում է, որ մեր երեխեքը կործանվեցին։ Որ մեկն է ճիշտ ասում։ Երկուսն էլ ճիշտ են ասում։ Բայց մենք ամբողջական մի հատ գաղափար երբևէ կամ ամբողջական պատկեր մի բանի պետք է ունենանք միջև քայլեր անելը, թե անընդհատ
պետք է գնանք մի բան անենք, հետո նոր հայտնաբերենք, որ դա սխալ էր մեր արածը, մեր մոտեցումները սխալ էին եւ հիմա ժամանակն է փնովելու որոշ մարդկանց, այսինքն անընդհատ մեղավորներ փնտրելով ուր ենք գնում, ինչ ենք ուզում արած լինենք, առհասարակ։ Հենց այն գաղափարը միայն, որ այսօր այդ քաղաքում, այդ երկրում կարան մարդիկ դուրս գան, ու այն մարդիկ, գիտեք ում են գնում հարցնում, ես լրագրողները, ախր լրագրողներին հարկավոր է հասկացնել, որ ձեր գործը, մասնագիտությունը փոխեք, վերացրեք, արա։ Ես այստեղ կուզեի մեծ հաճույքով մի հատ հիմնադրամ ստեղծեի, լրագրողների հիմնադրամ, որ իրանց ուղակի վճարեինք, ասեինք վերընկեք ձեր տունը, մի դուրս եկեք գնացեք խոսացեք, արա, դուք ձեր կարիքը չկա, դուք լրագրող չեք, դուք թյուրիմացություն եք, ախր դուք ինչի եք գնում հարցնում խոսքի օրինակ այն մարդկանց, ովքեր որ բռնաբարելով են խոսացել թեմաներ իրանց հետեղը, ծեծելով, պատժելով կամ եսիմ ինչից խոսալով, այդ մարդուն ինչի եք գնում ընդհանրապես բանանում, հարցեր տալիս։ Ինչի եք ընդհանրապես իրավիճակներ ստեղծում, որտեղ մարդկանց համար անելան, գիտեք ինչ, այս ժողովուրդը այս ազգը օրենքով սուքի մեջ է։ Կորցրածի զգացողություն, կորուստի զգացողություն, թե մարդկային կյանքի, թե հողի, թե ամեն ինչի։ Այսօր գնում եք ընդ սուր հարցեր եք ուզում տված լինեք, յանի թե եսիմ ինչ հարցեր եք լուծելու դուք դրանով, մարդկանց գժվացնում եք, հունից հանում եք, այն մարդկանց, ովքեր այսօր ղեկավար են, իրանց ուսերին լիքը բանատ։ Հզոր մեծ պետություններ, որոնք ունեն կարան տպեն, իրանց գործիք ունեն, թանակը քանի վերջանա, իրանք կարան անընդհատ փող տպեն։ Այդ պետությունները այստեղ, որտեղ հիմա ես եմ, որտեղից որ հիմա ձեզ հետ խոսում։ Նրանք են նույնիսկ այսօր ֆինանսական լուրջ ճգնաժամերի առաջ կանգնում։ Հիմա պետություն, ղեկավարությունը պետք է իրանք փորձեն ինչ-որ միջոցներով դուրս գան այդ համաճարակային իրավիճակից կամ մեր առաջ դեկուս համաճարակ չլներ, պատերազմ չլներ։ Մեր երկիրը իրա զուտ ուղակի թալանված լինելու տեսանկյունից, գիտեք տնտեսական ինչքան մեծ վայրեջք էր կատարել ժամանակին, ինչքան մեծ վերելքի հասնելու համար տիլգար ուղիղ տեղ կանգներ, հետո նոր սկսեր բարձրանալ, վերելք ունենալ։ Վայրեջք երևի սխալ բառացի, անկում, ինչքան մեծ տնտեսական անկում էր ապրել։ Եվ դրանից հետո պետք է ինքը կարողանար դեռ շտկվեր եւ այլն եւ այլն։ Բայց դեն վարքյանին, որ այդ կրանտները փակեցին, փողերը թափվելու, գնալու, կորելու եւ այլն, արդեն կամաց-կամաց սկսեց տնտեսությունը զարգան, բայց վրա հասավ կորոնան, համաճարակը, վրա հասավ դրանից աչք չթարթացից, արդեն մի հատ պատերազմ հուլիսին, հետո մի հատ դրանից հետո էլի պատերազմ, արդեն այս չարաբաստիկ պատերազմը սեպտեմբեր 27-ին սկսած, մեզ բերեց հասցրեց մի հատ իրավիճակի, որ այսօր մենք եթե հայ ենք, իրավունք չունենք մեկս մեկի վրա մատ թափ տալով կամ վիրավորելով, եթե հայ ենք, պետք է այսօր մենք ամեն վարքյանը, ամեն հնարավորությամբ փորձենք մեր կողքինին օգնելու, փորձենք ձեռք մեկնելու, ոչ թե վիրավորելու, չփորձենք ամեն վարքյան մեղավորներ մանգալ, պիտի ասենք մենք տեր ենք մեր պետությանն ու պետականությանը, եթե այդտեղ հավաքվել եք, ասում ես, որ կարամ ես գնամ գերիների հարցը լուծեմ, հանգարց պաշտոն, դու դա չես ամաչում տես բան ես ասում։ Դու պատկերացնում ես կարող ես նայել այդ գերիների, ծնողների, քուրերի, աղբերների, հերերի, տատերի, պապերի աչքերի մեջ ու ասես հենց աթոռը սեղավ մենք կկարողանանք գնանք ու բան անենք, բերենք հետ մեր գերիներին։ Ալեքսանդրիոս Աֆրիկյան, այո, ես ինձ լսում եմ, դու ինձ լսում ես։ Այո, ես ինձ լսում եմ։ Հետաքրքիր է, էլի այս մարդիկ որ գրում են, մի հատ նայեք, էլի մեկ-մեկ։ Եթե կարող է այդ մարդը գնա այդ գերիների աչքերի, ընտանիքի աչքերին նայ եւ ասի, եթե ես լինեմ պաշտոնի հետ կբերեմ, թող գնա ասի։ Եթե մի բան գիտեք անելու, եթե մի բանի ձև գիտեք, կարող եք օգնել ընդհանուր իրավիճակին, ուրեմն օգնեք։ Եթե չեք կարող օգնել, դուք ուրիշ բառերով, ուրիշ բառապաշարով ուզում եք ասեք աթոռ ենք ուզում, դա վիրավորական է, այս իրավիճակում մանավանդ սուքի մեջ լինել ես, կորստի զգացողություններով շահաղված ես մեր անտանելի կյանքը կապ չունի երկրի ներսում թե երկրի դրսում, որպես եթե հայ ես, այսօր դու կորստի զգացողությամբ եւ տուժվածի կարգավիճակում ես հայտնվել։ Դու պետքա պայքարես։ Այդ իրավիճակում գալ ասել, որ գիտեք ինչ, աթոռ, բայց չես ասում աթոռ,
ասում ես մենք եկել ենք փրկենք։ Ումից, ոնց։ Մենք չունենք հայրենիք կորցնելու ժողովուրդ։ Ով որ հայրենիք չունի, թող իր ռադը քաշի գնա ու կեղծ անուններով, կեղծ եսի մինչերով, կեղծ հայտարարություններով չուզի հանդես գալ իբրև այդ հայրենիքի տերը, այդ հայրենիքի համար հոգի տվողը, այդ հայրենիքի համար ցավացողը։ Հայրենիքի համար ցավացողներն ու հոգի տվողները տվեցին իրանց հոգիները։ Եվ մենք պարտական ենք իրանց հոգիների առաջ։ Պարտական ենք աթոռի խրենքան բարեր կա, որ չես ուզում ասես, էլի մարմնավաճառի հոգեբանությամբ աթոռ կարչելու, աթոռի հետևից վազելու կամ աթոռի կռիվ անելու իրավունք չունենք այդ երեխեքի հոգիները։ Եթե մենք գնահատում ենք նրանց տված կյանքը, եթե մենք մի վայրկյան գնահատում ենք, ուրեմն մենք իրավունք չունենք տենց էշություններ դուրս տալու։ Ինչ եք ուզում ասեք։ Ուզում եք ասեք, դե օբյեկտ ախպեր, մեզի պետք է դիպտի աշխատի, չէ՞, ոնց թե հիմա թողել ենք, ելել ենք բան էսկոմ ենկոմ։ Այս մարդու վրան արդեն ջարդը վավ արդեն մնաց են ինչը որ ասենք մեզի խանգարող հանգամանքեր հիմա դա էլ չկա, եկել ենք փրկենք հիմա։ Ոնց։ Ժողովուրդ, մենք մեղք ենք իրականում։ Չեմ ասում ափսոսենք։ Այ գիտեք, երբեմն մարդիկ մեկի մասին մի բան են պատմում, ասում են մեղք կա այս տղան ու գիտես ինքը զիլ տղա է, բանա, ասենք ինչ-որ մի բան ա եղել, ասում ես չէ ինքը մեղք չի։ Այդ կարգի մարդը չի կարա մեղք լինի, որտեղ դա հզոր մարդ է։ Դա ափսոս է։ Ափսոսը տարբեր է մեղքից։ Մեղք լինելը մենք ենք մեղք, որ մենք այսօր մեր մեջ ունեցած մեր պոտենցիալը իրար դեմ ենք օգտագործում։ Ոչ թե ափսոս ենք մենք, այլ մեղք ենք մենք, որովհետև մենք չենք հասկանում, թե ինչ ենք անում ինքներս մեզ։ Այն խելացի մտածված քայլերով գնացող պարագայում, երբ որ մարդը ինչ-որ միտեղ սայթակում է ինչ-որ մի բանից, ասում ես ափսոս է այս մարդը։ Ինչի համար սենց լինի։ Այն որ անկախ իրականքից քաղցկեղը գալի կպնում է ու բանան, ասում ես ափսոս է։ Չես ասում մեղք կա, որտև այդ մարդը ինչի է մեղք։ Այդ մարդը անուղեղ չի, որ մեղք կլինի։ Այդ մարդը բան չի, էլի ասենք, հասկանում եք, բայց այսօր մենք ազգովի իմաստով ընդհանուր վերցած անուղեղություն ենք անում մենք, դրա համար մեղք ենք մենք, ոչ թե ափսոս։ Ափսոսը իրեն երեխեքը։ Այ մենք մեղք ենք։ Այդ դրա համար հարկավոր է արթնանալ։ Շնորհակալ եմ բոլորից հետ։ Հուսով եմ, որ մի օր մենք չգիտեմ էլի ում անեցքն է, ինչա, չեմ էլ հավատում տենց բաների, բայց այս ինչ ենք քաշում մենք մեր ձեռը։ Հուսով եմ մի օր չենք ունենա այս թեմաները խոսալու։ Մի օր գիտակցության եկած կլինենք։ Շնորհակալություն։